որ խափանման միջոց քաղաքի ժամկետի երկարաձգման հիմքերը բացակայում են, որ այլևս առկա չեն շարունակական քաղաքը արդարացնող հիմքեր, որովհետև առաջին քաղաքի ժամկետը երկարացնելու մասին վերակնիչ հակակառուցություն դատարանի 2023 թվականի սեպտեմբերի 28-ի եւ 2023 թվականի նոյեմբերի 16-ի որոշումների արդյունքում նվազել է Արմեն Աշոտյանի մերձագրվող արարքների ծանրության հետևանքով վարույթին խոչընդոտելու ռիսկը։ Երկրորդ, ներքին դիտում եւ արտաքին դիտում գաղտնի քնչական գործողությունների բովանդակությունը Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու առումով կամ վերաբերելի չէ կամ չի հիմնավորում Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու փաստը։ Երրորդ, քրական գործի մյուս նյութերում բացակայում են Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու ողջամիտ ռիսկի մասին վկայող տվյալներ։ Չորրորդ, Արմեն Աշոտյանի հեղինակությունը չի կարող համարվել ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու առումով ռիսկի գործոն։ Հինգերորդ, ժամանակի գործոնը ամրացրել է Արմեն Աշոտյանի ազատության կանխավարկածի կշիռը և ավելացրել այն հաղթահարելու միտված հակակշիռ գործոններին ներկայացվող պահանջները։ Եվ վերջապես վեցերորդ, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված և մեր կողմից դատարանին առաջարկող այլ ընտրանքային խափանման միջոցները, մասնավորապես տնային կալանքը, պատվաժան դատարանի քննչել ու ընդունել նախորդ անգամ ներկայացված տնային կալանքի հետ կապված փաստաթղթերը, սեփականության իրավունքի հետ կապված, նաև պարոն Աշոտյանի դիտորդ համաձայնությունը տնային կալանքի մասով կառավարող սահմանափակելու իրավունքները։ Եվ այսպես մեր կողմից դատարանին առաջարկող արտադրանքային խափանման միջոցները տնային կալանքը, գրավը և հեղինակավոր անձանց երաշխավորությունները լիովին ու նայք են չեզոքացնելու Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու մասին բարդ իրականացնող մարմնի ցանկացած մտավախություն։ Մեր առաջին պնդումը և երկրորդ պնդումը կներկայացնեմ ես, մյուսներին ողջունկելով։ Առաջին պնդումն այն է, որ կալանքի ժամկետը երկարացնելու մասին վերակնիչ հակակառուցության դատարանի 2023 թվականի սեպտեմբերի և նոյեմբերի երկու որոշումների արդյունքում նվազել է Արմեն Աշոտյանի վերսագրվող արարքների ծառայության հետևանքով վարույթին խոչընդոտելու ռիսկը։ Ինչպես արդարացիորեն նշել է այս դատարանը 2023 թվականի հոկտեմբերի 11-ի որոշման մեջ, ես մեջբերում եմ, մերձագրվող հանցանքի ծառայությունը և հետևաբար նաև ակնկալվող պատժիտստությունը հանդիսանում են գործի քննությանը խոչընդոտելու հավանականությունը գնահատելու կարևոր տարրեր և գործի նյութերից բխող մյուս հանգամանքների հետ միասին հնարավորություն է տալիս հիմնավորված ենթադրություններ անել արդի ազատության հիմնարար իրավունքը սահմանափակելու հիմքերի առկայության կամ բացակայության վերաբերյալ մեջբերման ավարտը։ Այսինքն կալանքի երկարացման որոշում կայացնելիս անհրաժեշտ է հատուկ ուշադրություն դարձնել մերձագրվող հանցանքի ծանրությանը և ակնկալվող պատժի խստությանը։ Այս ձևակերպման մեջ առանցքային նշանակություն ունի ակնկալվող պատիժ սուբյեկտիվ հասկացությունը, որն ունի օբյեկտիվ հենք մերձագրված հանցանքների ծանրությունը։ Իրականությունն այն է, որ Արմեն Աշոտյանի մերձագրված հոդվածներից միայն մեկն է դասվում առանձնապես ծանր հանցանքների թվին, դուք մանրամասն ներկայացնում եք բոլոր երաշխավորներին, և միայն մեկն է, որ առանձնապես ծանր հանցանքների թվին է դասվում, այն է հողերի նվացման հանցակազմը, որը նախատեսված է Հայաստանի Հանրապետության 2003 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 190 հոդվածը։ Դա երրորդ մասը մասնավորապես։ Պատվաժան դատարան ձեր ուշադրությունն է հրավիրում այն փաստին, որ օրինական ուժի մեջ մտած երկու դատական ակտերով իմ կողմից վկայակոչված վերակնիչ դատարանի վերաբերող բացառվել է Արմեն Աշոտյանին վերագրվող փաստերում հողերի լվացման հանցակազմի անգամ հիմնավոր կասկածի առկայությունը։ Իր 2023 թվականի սեպտեմբերի 28-ի որոշմամբ վերակնիչ դատարանը մասնավորապես նշում է։ Ես մեջբերում եմ վերակնիչ դատարանի որոշման 28-րդ էջը վերաբերելի մասը։ Մասնավորապես նշում է դատարանը որոշման 5-13-րդ կետը։ 2003 թվականի ընդունված քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով 190 հոդվածը, որ ես կարգոչի, հոդվածով ես նոր կարգոչեցի, որը համապատասխանում է գործող քրեական օրենսգրքի 46-296 հոդվածի
երրորդ մասը երկրորդ եւ երրորդ կետերի նախատեսված արարքի կատարման հիմնավոր հասկացը բացակայում է պատանը շարունակում է քննարկվող հանցակազմի վերլուծությունից հետևում է որ այն յուրահատուկ գույքային բնույթի հանցագործություն է որի պատկադիր հատկանիշն է հանցավոր ցակում ունեցող գույքի արկայությունը որը տարբեր գործողությունների որպես կանոն օրինակ ամբրույթի կատարմամբ դարձվում է օրինական եւ ներառվում որևէ անձի գույքային ֆոնդում Հետևաբար յուրաքանչյուր դեպքում երբ քննարկվում է որևէ անձի արարքում բողերի նվացման հանցակազմի հատկանիշների արկայության հարցը, ապա պետք է նախ ցույց տալ գույքի հանցավոր ծագումը, այնուհետև այդ գույքի հետ որևէ օրինական բնույթի գործակի կատարումը եւ դրա արդյունքում այդ գույքին հաստատի օրինական տեսքն ու որևէ անձի գույքային ֆոնդում ներառելը։ Ընդ որում յուրաքանչյուր դատարանը գտնում է, որ գույքի հետ կապված գործակները պետք է կատարվեն հենց այդ գույքին օրինական տեսք տալու նպատակով։ Եվ դիտավորությամբ, այլ ոչ թե պարզապես այդ գույքի շրջանառությունը առանց դրա օրինականացման ու ուղված որևէ գործողություն կատարման։ Հակառակ դեպքում հաշտակված գույքի կամ դրամական միջոցների օգտագործումը ծախսելը տարբեր նպատակներով կարող է գնահատվել փողերի լվացում, իշտեր այդ դեպքում առկա է զուտ հանցավոր ծագում ունեցող գույքի փաստացի օգտագործում, տիրապետում կամ տնորինում։ Այնուհետև վերաքննիչ դատարանը վերապատրում է Արմեն Աշոտյանի ներկայացված մեղադրանքը եւ իր գնահատականն է տալիս մեղադրանքի ձևակերպմանը։ Մեղադրանքում նշված է, որ հաշտակված գումարները օրինականացվել են փաստացի ձևական պայմանագրեր տնկելով։ Միջդեռ այդ պայմանագրերով ձեռք է բերվել գույք, որն առ այսօր գտնվում է Հերացի արհեստակցական կազմակերպության գույքային ֆոնդում եւ հաշվառված է նրա անունով։ Հետևաբար մեղադրանքում նշված ձևական պայմանագիր տնկելու մասին Պնդումը առ երևույթ չի համապատասխանում իրականությանը։ Եթե այդ ձևական պայմանագրերը լինեին այնպիսին, որոնցով ենթադրյալ հաշտակված դրամի ցակումը կփոխվեր, օրինակ նվիրատվություն կամ փոխառություն եւ այլն, ապա այն կարող էր դիտարկվել քննարկող հասարակազմի դիտանկյունից։ Սակայն ինքնին այդ փաստը, որ ենթադրյալ հաշտակության առարկա դրամական միջոցներով պարզապես ձեռք է բերվել անշարժ գույք կամ գույքային իրավունքներ, այսինքն օգտագործվել է ենթադրյալ հանցավորի կողմից, որը գրանցվել է որպես հերացի արհեստակցական կազմակերպության սեփականություն եւ քրական հետապնդում հարուցելու պահիններ հանդիսացել է նրա սեփականությունը ու դեռ մինչեւ այսօր հանդիսանում է, ապա խոս լինել չի կարող փողերի լվացման մասին, Ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ զերբերված գույքը փաստացի չի օգտագործվել եւ փաստացի գտնվել է նախկին սեփականատիրոջ տիրապետության տակ, ոչ թե գույքային ֆոնդում, քանի որ իրավաբանորեն գույքը պատկանում է Հերացի արհեստակցական կազմակերպությանը, ապա այն որևէ նշանակություն չունի փողերի լվացման հանցակազմի արկայությունը գնահատելու տեսանկյունից։ Այլ կերպ ասած, ներկայացված նյութերից եւ մեղադրանքի շարադրանքից հետևում է, որ օրենքի խախտման ԵՊԿ-ի ֆոնդում գտնվող դրամական միջոցները փոխանցվել են Հերացի արհեստակցական կազմակերպության հաշվի համարի ենթադրաբար պրեդիկատ հանցագործություն ըստ մեղադրանքի։ Այնուհետև այդ դրամական միջոցներով Հերացի արհեստակցական կազմակերպության համար ձեռք է բերվել գույք, ինչը նշանակում է, որ ենթադրյալ հանցավորը ոչ թե որևէ գործողություն է կատարել այդ դրամի ցակումը թաքցնելու կամ այլ օրինական տես տալու այլ համար, այլ պարզապես օգտագործել է այլ գույք ձեռք բերելու համար, առանց այդ գույքի հետ ավելյալ օրինականացման ուղված գործողություն կատարելու։ Իսկ գույք ձեռք բերելը չի կարող գնահատվել այդ դրամական միջոցների օրինականացում, ինչը նշանակում է, որ խոստինը չի կարող փողերի լվացման հարցակալ մասին, ինչպես նշված է մեղադրանքում մեջբերման ավարտը։ Պատմաժամ դատարան ես մեջբերեցի վերակնիչ քրական դատարանի 2023 թվականի նոյեմբերի 16-ի որոշման այն հայտվածը, որտեղ որ դատարանը անկախ հիմնավոր կասկած չի տեսնում փողերի լվացման միակ առանձնապեսալի հանցագործության պարագայում։ Վերակնիչ Վերակնիչ այս գնահատականը դատարանը վերահաստատել է նաև հաշվարկության նաև 2023 թվականի նոյեմբերի 16-ի որոշում։ Վերակնիչ դատարանի դատական ակտերը լինում են երկու տեսակ։ Վերակնության արդյունքում ընդունված ակտեր եւ այլ ակտեր։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 281-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն
Վերական դիջ դատարանի այլ դատական ակտերը, օրինական ուժի մեջ են մտնում հրապարակման բայց։ Քանի որ վերական դիջ դատարանի վկայակոչված դատական ակտերը ընդունվել են ոչ թե վերակնդության, այլ հատուկ վերանայման արդյունքում, այսինքն հանդիսանում են այլ դատական ակտ, ուստի դրանք օրենքի ուժով ճանաչվում են օրինական ուժի մեջ մտած։ Այս կապակցությամբ մենք կարևորում ենք հետևյալ երկու փաստերի շեշտադրումը։ Առաջին, վերական դիջ դատարանի որոշումը հենց փողերի նվազման հանցակազմի հիմնավոր կասկածի բացակայության մասին հետևության մասով։ Մեղադրանքի կողմը բողոքարկել է վճռաբեր դատարան, սակայն բողոքը անգամ բարի չի ընկել։ Հետևաբար գործում ենք ոչ թե պարզապես օրինական ուժի մեջ մտած դատական ակտի հետ, այլ գործում ենք օրինական ուժի մեջ մտած այնպիսի դատական ակտի հետ, որի իրավաճանությունը ստուգվել է վճռաբեր դատարանի կողմից։ Երկրորդ, փողերի նվազման մեջ անգամ հիմնավոր կասկածի բացակայության մասին վերաքննիչ դատարանը հետևություն է կատարել այն պայմաններում, երբ նրա տրամադրության տակ են եղել բոլոր այն վերաբերելի նյութերը, որոնք ներկայումս արկային քրեական գործ։ վերաքննիչ դատարանի սեղանին եղած 644 թերթ նյութերը այս առումով ամբողջական են, ուստի վերաքննիչ դատարանի հետևությունը պայմանավորված չի եղել նրա տրամադրության տակ եղած նյութերի, հետևաբար նաև մեղադրական կողմի փաստարկների սակավությամբ։ Եթե հակառակի մասին խնդրում կա, մենք հաճույքով կլսենք։ Ապաժան դատարան վերաքննիչ դատարանի օրինական ուժի մեջ մտած երկու նույնաբովանդակ որոշումներից հետո ողջամիտն է ենթադրել, որ Արմեն Աշոտյանի մոտ ձևավորվել է առանձնապես ծանր հանցագործության, այն է փողերի նվազման մեջ արդարացվելու ամուր համիզմունք, ինչը անկողմնակալ դիտորդի համար էլ ավելի համոզիչ է դարձնում գործի քննությանը խոչընդոտելու մոտիվացիայի, հետևաբար նաև դրա ռիսկի նվազումը։ Համապատասխանաբար քաղաքի ժամկետը երկարացնելու մասին վերաքննիչ հակակրթության դատարանի երկու որոշումների արդյունքում նվազել է Արմեն Աշոտյանին մեղսագրվող առարկների ծանրության հետևանքով վարորդին խոչընդոտելու ռիսկը, որովհետև դրանք ձևավորել են վերագրվող առավել ծանր հանցանքի մեջ արդարացման ողջամիտ ակնկալում։ Հակառակ դատարան մեր երկրորդ պնդումն այն է, որ արտաքին դիտում և ներքին դիտում գաղտնի քնչական գործողությունների բովանդակությունը Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու առումով կամ վերաբերելի չէ, կամ տրամաբանորեն չի հիմնավորում Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու փաստը։ Այս պնդումը հիմնված է դատարանի 2023 թվականի հոկտեմբերի 11-ի որոշման մարտահրավերից այն դիրքորոշման վրա, ես մեջբերում եմ H23-ից, որ դատարանների նախորդ որոշումները սույն դատարանի համար նախադատելի չեն։ Սակայն սույն հարցի նախորդ քննարկման ժամանակ դատարանին չեն ներկայացվել այնպիսի ծառայակշիռ փաստարկներ, որոնք կարող են 5 ամիսանակ կիրառված կապավոր միջոցի իրավաճանության պայմանը վերացած կամ փոփոխված գնահատելու համար։ Ընդունելով դատարանի այս դիրքորոշումը, մենք կարող ենք ներկայացնել վարորդի նյութերու մարդկան ներքին դիտում և արտաքին դիտում առանձին ներկայացնել։ Արտաքին դիտում և ներքին դիտում գաղտնի քնչական գործողությունների արձանագրություններու մարդկան փաստական տվյալները ուշադրություն են գրավելու, ոչ թե ապացույցները, այլ փաստական տվյալները, և ցույց կտանք, որ դրանց ճնշող մեծամասնությունը Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացի ապօրինի միջամտելու առումով վերաբերելի չեն ընդհանրապես, իսկ նրանք, որոնք վերաբերելի են, չեն հիմնավորում Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու փաստը։ Հատուկ պնդում ենք, որ այս գործողությունը ոչ թե ապացույցների հետազոտում է, այս առումով լիովին կիսում ենք դատարանի այն մոտեցումը, որ ապացույցների հետազոտում այս փուլում իրականացնել չի կարող, այլ գործի նյութերում պարունակվող փաստական տվյալների վկայակոչում նույն պայմաններով, որով դրանք վկայակոչվել և գնահատվել են մեղադրանքի կողմից։ Արմեն Աշոտյանի նկատմամբ կալանքը որպես կապավոր միջոց ընտրելիս և դրա ժամկետը երկարացնելիս։ Մենք ակնկալում ենք, որ այդ փաստական տվյալներին դատարանը կտա համարժեք իրավական գնահատական առանց կանխորոշելու որևէ ապացույցի գնահատումը քրեական դատավարության օրենսգրքի 105-րդ հոդվածի ներքո։ Մենք չենք մտնում այս դաշտում։ Այլ կերպ ասած, մենք ակնկալում ենք ոչ թե ապացույցների գնահատում 105-րդ հոդվածի կանոններով, այլ դրանց համարժեք իրավական գնահատական 118-րդ հոդվածի, քրեական դատավարության օրենսգրքի 118-րդ հոդվածի 4-րդ մասով սահմանված պատճառաբանման չափանիշով։ Ըստ այդ հոդվածի, դատական վարույթում կալանքի կիրառման համար բավարար է դատարանի կողմից իրավաճապության համապատասխան պայմանների պատճառաբանված հաստատում, որից հետևում է, որ
Կարանքի դիլարման համար պետք է լի պատճառաբանված հաստատուն, պետք է լի հիմնավորվածության չափանիշ, մենք ներկայացնելու ենք հաստատներ, որոնք որ բացառելու են այդ հիմնավորվածությունը։ Պատվաժան դատարան, արտաքին դիտում և ներքին դիտում, գաղտնիք հնչական գործողությունների գործողությունները զետեղված են քրեական գործի նյութերում, 28-րդ կատորում։ Մասնավորապես 139-ից մինչև 201-րդ թերթերը։ Հիմա ես չեմ ուզում մեկ առ մեկ դրանց մասին խոսել, որովհետև մենք պնդում ենք, որ ինչ որ առումով վերաբերելի կարող են լինել միայն երկու դրվագ, եթե դրա մասին է խոսք գնացել։ Դա 162-րդ էջում հերթում, ոչ թե 162-ում, գտնվում ենք 28-րդ կատորում։ Եվ 169-րդ թերթում արկա տեղեկություններ։ Այո, 162 եւ 169, միանգամայն ճիշտ է։ Մենք ամեն թվարկված են ձայնագրություններ, որոնց վերարտադրությունը, տեսեք, մենք չենք մտնում վերարտադրությունը, իշխանով է ճիշտ իշխանով է սխալ, այլ հիմք ենք մտնում ձայնագրությունները։ Ուրեմն, թվով 22-րդ եւ թվով 28-րդ ձայնագրություններ են, եւ մենք, ես ուզում եմ ուղղակի հնչեցնել։ Չէ, սրանք վերաբերելի են։ Մնացած բոլորը պատվաժան դատան վերաբերելի չեն, հա, շատ կարևոր բան նշեմ։ Եթե մեղադրանքի կողմը կարծում է, որ որևէ այլ բան ևս վերաբերելի, մենք պատրաստ ենք հաջորդ դակնարկել։ Մեր պատկերացումը միակ վերաբերելին այս երկուսն են, որոնք իրենց հերթին չեն հիմնավորում կարգի հարցը։ Ուրեմն, ես հիմա կընթերցեմ որպես պաստական տվյալ, ոչ թե որպես ապացույցի հետազոտում այդ նյութերը։ Մտնենք 28-րդ հոդվածի մասին է խոսքը, 162-րդ էջ, հետո որ 165-րդ։ 162-րդ էջում նշված է հետևը։ Խոսքը վերաբերում է այն ձայնագրությանը, որը կատարվել է 2023-07-24 ֆայլի անունն է, անվանումով ձայնագրությունը հաջորդում է նախորդ ժողովրդների, որը տեղի ունել է Կարեն Հակոբյանի և Գոռ Սարգսյանի միջև, որը նախորդող խոսակցության շարունակությունն է, տարբեր խոսակցությունները։ Ձայնագրության 0050 րոպեից մինչև 0420 րոպեն հետևյալ բովանդակության խոսակցությունն է։ Այս հատվածը 161-րդ էջում սկսում է, էջը փոխվում է, գործ դեր 28-րդ հատորի 162-րդ էջը և հետևյալ ձևակերպումն է։ Գոր, որը մեղադրաբերից մեկի ամուսինը։ Ինչի չես ուզում Արմենի փաստաբանին, ինչնա խնդիրը, ասա ջոկեն, ինչնա աշխատում Արմենի փաստաբանից։ Սա մեկ փաստը ներկայացվել որպես, ես հիմա սրան մեր գնահատականը կտամ և կանցնեմ ուսին։ Փաստորեն, Վարութին Ապորինի միջամտելու հիմք դրվել է այն, կամ Վարութ իրականացնող պարմինը ժամանակին տեսել է այն, որ երրորդ փոխանցվում է Արմեն Աշոտյանի խոսքը, ընդունեք թե, ասենք թե ընդունեք, եւ որ ենթադրաբար այստեղ խոսքը Արմեն Աշոտյանի մասին է, մենք չենք ապացույցների հետազոտում անում, այս հարցի քննարկումը ես ուզում եմ բացառապես դիտարկել փաստական տվյալների մասին։ Արկայի փաստական տվյալ, կգնում եմ, ինչի չես ուզում Արմենի փաստաբանը, ինչնա խնդիրը, ասա ջոկե, ինչնա կաշխանում Արմենի փաստաբանը։ Դրանից առաջ հետևյալ հարցը ո՞նն է ասում։ Գորը եւ Կարենը խոսում են, Գորը Կարենին է ասում, Գորը Կարենին է ասում։ Դրանից առաջ, անմիջապես առաջ Կարենը ասում է, որ բա ինչ կա, չկա, այս կողմ, այն կողմ, պատմում է Արմեն Աշոտյանի մտերիմներից մեկի հետ նրա հանդիպան մասին, Կարենը պատմում է Գորին, ներկայացնում է զրույցը, բա ինչ կա, չկա, այս կողմ, այն կողմ, բա փաստաբան ունես, փաստաբան քեզ պետք է, ուզում ես Արմենի հետ խոսամ, ասում եմ թարգեք, երի չեմ ուզում ես տենց բաներ, ուզում եմ Արմենի հետ խոսամ, Արմեն Աշոտյանի մտերիմը, ըստ ձայնագրության, ասում է Կարենին, ուզում ես Արմենի հետ խոսեմ, ասում է, ես նման բան չեմ ուզում, ինչի չես ուզում Արմենի փաստաբանին։ Այս փաստը ընկալվել և մեկնաբանվել է, որպես
հաստաբար տրամադրելու այսպես պատրաստականությունը դա դիտվել է որպես ապօրինի միջամտելի փորձ, պատվաշան դատարան այս փաստին խնդրում եմ տալ հակառակ գնահատական, որովհետև օրինական գործունեությունը, այսինքն անգամ փաստաբանի եւ ինչ որ փաստաբան առաջարկելու, ինչ որ փաստաբան չորջը դերես հա մի հիանալի փաստաբան առաջարկելու փաստաբանի ծառայություններից օգտվելու մասին զրույցը բարոյթի միջամտելու փոխինը չի կարող պաշտպանելով դա օրենքով նախատեսված ինստիտուտ է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության Յուրաքանչյուրում ունի պաշտպանության հնարավորություն։ Այս մասի խոսելը ապօրինի միջամտելու մասին չի կարող վկայել, որովհետև խոսքը վերաբերել է բացառապես պաշտպանության իրավունքի, իրավական ներկայացուցչության իրավունքի ապահովմանը, ինչը ապօրինի գործունեություն չի համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության։ Հետևաբար ապօրինի միջամտելու գնահատական այս փաստին, այս 60 մեջերից էս մի մեկ փաստը տրվել չի կարող։ Հա։ Սա մեկ, երկրորդ փաստը, որի մասին խոսում եմ, ես արդեն նշեցի 169-րդ էջի մասին։ Մոսկվա փաստը փաստական դրանից ուրեմն մոտ 162 էջը 2023-03-24 թիվ Չնայած թվակներ չկա, ես եմ օգտվել 22-րդ ձայնագրությունն է 2023 թվականի մարտի 24-ին։ Հաջորդը գործ է 169-ը արդեն։ Տեղի ունենում հետևյալ բովանդակության զրույց։ Բարի է, թույլ տվեք հայտարարություն։ Ես փորձում եմ թույլ տալ, որովհետև եթե բովանդակային է, գուցե օգտակար լինի այս քննարկման համար։ Արգիզատար, այս պայդրության ուրային կառուցակարգի խախտումը տեղի ունենում, քանզի կա նախնական դատարսումներով քրեական դատարության ձգտքով սահմանված ֆակը վերթականություն։ Հիմա փաստական ըստերության ապացույցին անվանակոչելով փաստական տվյալ հաստացի ապացույցի հետազոտությունը իրականացնում, այն հանգամանքները, որը հիմա Մոսկվայի պաշտպանի կողմից ծածկված այգում է, այդ հանգամանքները արդեն իսկ ասում է եղել դատարանի սյունքիրական բարույթը ստանձնելու և նաև դրանից հետո մեղադրել Արմեն Աշոտյանի նկատմամբ Փափանիդոս Տիրանու հարցը քննարկելու ժամանակ։ Հետևաբար գտնում եմ, որ ըստ էության ապացույցը հետազոտելով հաստական տվյալի անվան ներքով իրավաչափ չէ քննարկվում, դեր ներկապայի տեղի ունենում ուրային կառուցակարգի խախտում, հետևաբար կարծում եմ, որ պաշտպանական կողմը իրենց հիմնավորները պետք է կառուցեն և շարունակեն այդ ընդունելով այդ հաստական տվյալը, եթե այդպիսի իհարկե կա։ Անկախ պայմանական որոշակի տեղեկությունը ինչպես կանվանենք, համ փաստական տվյալ, համ եթե ապացույցի դատարանական կարգավիճակ ենթադրենք, գնահատականության փաստական ճանաչելը, բայց հիմա քանի որ Փափան միջոց կանանք կիրառելու հիմքում ու կանդրաժանքի երկարաձգելու հիմքը դրվել է այն, որ Արմեն Աշոտյանը հաճախորդի քրեական վարույթին այդում ապացուցման գործընթացին և դրանում իր ուրույն տեղումի այս գաղտնի կնչական գործունների արդյունքում ձեռքբերված տեղեկությունները այդ դրանց հետ կապված որոշակի վերլուծություն է արվում և երկու դեպքում պայմանականի վրա համանելով։ Հիմա եթե պայմանականորեն այդ հողումը թույլ չտանկանել, ստացվում է, որ կողմը խոսում է մի բանի մասին, որը չի կարողանում հաստատել կամ հիմնավորել, եթե թույլ չտանի դատարանը, դուք ասում եք, որ դատարանը դրամատրության տակ կա, մեր ադրանք կողմը դրամատրության տակ կա, ապրիսկ այդ հանգամանքներին կարող են տրվել գնահատականներ։ Ձեր դրամատրության տակ ևս կա, կարող են տրվել գնահատականներ։ Հիմա այդ փաստի զրույցին վկայակոչվում է ապացույցի հետազոտում գնահատել դատարանի կարծիքով ճիշտ չի, որովհետև վերջին հաշվով նաև ստեղ մեղադրանքի հարց չի քննարկվում։
իսկ գործում արկապացիներն ավելի շատ այն պայքները համարեն, որ պայմանականորեն, որ ներդում ներկասված մեղադրանքի հիմնավորվի կամ, այսքան եթե մեղադրանքի կողմի ապացուցներին հաստատվի մեղադրանքը։ Այլ հարցը, որ այդ ապացուցների մեջ կարող են տեղ գտնվել որոշակի տեղեկություններ, որոնք բացի են, որ պայմանականորեն կարող են մեղադրանքի հիմնավորել կամ հերքել, իրենց մեջ կարող են բանակել նաև որոշակի տեղեկություններ, դատարության որոշ մասնակցի հնարավոր վարքագծի մասին։ Հիմա այս որը կարողանում է ավելի շատ տվյալներ մասնակցել Հաշոտյանի հնարավոր վարքագծի մասին պահանջող որոշակի տեղեկություններ են, ոչ թե գործի որևէ փաստական հանգամանք հաստատելու կամ չհաստատելու մասին խոսքը ներկայացված մեղադրանքի մասին։ Հետևաբար դատան այս առումով դեսել համակարգիչ չէ, ձեր հայտարարությունը արձանագրվեց Ամերիկյան կարգի։ Ես պատմանալ կարելի է ազգը նշված հարցը պատվաժանդատերը նաև քննարկվեց նախորդ դեպքում պաշտության նկատմամբ պատվանդյուս կիրառելու ժամանակահատվածում և տեսնելության դատանի կողմից կարանքի հիմքերի վերաբերյալ դիրքորոշում հայտնելուց վկայակոչվել այն փաստական տվյալները, այն ապացույցները, որոնք դրվել են կարանքի հիմքերում, բայց ըստ էության նախորդ քննարկման ժամանակ այսպես առարկայական ապացույցների ամենահետաքրքիր կարծիքով ապացույցի հետազոտում տեղի չի ունեցել, այլ դրանում պայմանված իմ դիրքորոշումը և իմ առարկությունը։ Այսքան է պատասխանը։ Նախորդ քննարկման ժամանակ նման ուղղակի մերիտները չի արվել, ըստ էության չի քննարկվել, ընդհանրական կարգով է ուղղություններ կարված այդ մասին խոսվել, պաշտպանության կողմից տեսակետներ միացել, մեղադրանքի կողմից տեսակետներ միացել, դատանը գնահատել է։ Հիմա կոնկրետ դեպքի երկրում ընդհանրապես 27-րդ հարյուր 62 կամ 63-րդ հարկին պաշտպանության կողմից գնահատել, այդ երկու փաստական հանգամանքներ կիրառվել է կամ օգտագործվել է ապահովիչ կարգերի ավելու կանցելակերից կամ դրա ներկայացնում եք, դուք ձեր տեսակետը կհայտնեք, թե դրանց հետ կապված կարող ասել դիտեք, ինչ կառավարություն չորցում են հակառակի մասին կա, օրինակի համար է հիմա, բայց ինչպես դատան նշեց, այս փաստական տվյալներով դատանի դիմակով ներկայացված մեղադրյալներին որևէ մեկին ներկայացած մեղադրանքի փաստական հանգամանք չի քննարկվում, հետևաբար մեղադրյալի հնարավոր կամ որոշակի բախվածի մասին տեղեկությունների գրանցում անելը ապահովիչ արդյունք քննարկման ժամանակ ըստ էության արդարացված է համանդատանը։ Շնորհակալություն պատասխանատուն, ես ավելացնելու ոչինչ չունեմ ասացի շուտ։ 169-րդ էջում, որը շարունակությունն է 168-րդ էջի, Ձայնագրության 2023-30 նկատում է, որ 2023 թվականի մարտի 39-ին ձայնագրությունն է, Կարեն Հակոբյանը և Մարտա Սիմոնյանի ամուսինը Գոր Ասատյանը հանդիպել են, որպեսզի միասին գնան և հանդիպեն Կարեն Արամի Հարությունյանին։ ԵՊՀ հիմնադրամի նախկին պրոֆեսոր Մատանունը նախորդի Մականունը շանշ, այսպես է գիրած։ Շանշ, շանշ շատ ինձի։ Կարեն Հարությունյան։ Կարեն Արամի Հարությունյանը։ Որտե՞ղ նախորդ հարվածում է կարեկարնա։ Չէ, երկու տարբեր կարենների մասին է խոսքը պատվաժանդատարան, այստեղ Կարեն Հարությունյանին դեռ չեն հանդիպել, Գոր Ասատրյանը և Կարեն Հակոբյանը զրուցում են։ Հիմա մենք տեսնենք նրանց զրույցը։ Չէ, Կարեն Հակոբյան թե Կարեն Հարությունյանը։ Կարեն Հակոբյանը։ Ես ասացի Կարեն Հակոբյանը և Գոր Ասատրյանը զրուցում են, Կարեն Արամի Հարությունյանին հանդիպել միասին, որպեսզի միասին գնան հանդիպեն Կարեն Արամի Հարությունյանին։ Մի կարենի գնա հանդիպի մյուս կարենին։ Դա Գոր Ասատրյանը։ 2023 թվականի մարտի 30-ին նախորդի շարունակությունն է եւ ձայնագրությունը վերել մնում է դեպի գովանդակության զրույցը։ Վերաբերելի չէ մինչև այն հատվածը, որ հաջորդ դեպքում է դնում։ Կարենը հետեւյալ միտքը արտահայտել է։ Հիմա էլ ասածը հենց այդ է, էլի, մեջբերում է Արմեն Աշոտյանի խոսքը։ Գնացեք իմ վրա, ինչ ուզում եք խոսացեք։ Ես էլ կգամ կլռեմ, էքո լռելը ինչ է անել, այսինքն կարել է, որ ես զրուցելու, մեջ բերում է
Armen Աշոտյանի խոսքը։ Միակ բանը, երկրորդը, որը որ որոշակի օրեն վերաբերելի է գնահատման ենթակա է Ապորինի միջամտության մասով, սա է, ուրիշ բան մենք չենք ասում պատժանդակը։ Այստեղ արձանագրենք, որ այդ 60 էջերի մեջ այդ երկու տեղն ենք մեկպես է։ Կրկնենք, որ եթե մեր հարգելի գործընկերները այլ վերաբերելի տեղ են տեսնում, մեծ հաճույքով դա կնարկի։ Այս հատվածը նույնպես մենք պնդում ենք, որ որևէ կերպ Ապորինի միջամտելու մասին չի խոսում, որովհետև բովանդակությունը հետևյալն է։ Խոսակիցներից մեկը ներկայացնում է Արմեն Աշոտյանի խոսքը։ Նորից ասենք, այդ խոսքը եղել է, չի եղել, ապացույցի թույլատրելի է, չի թույլատրելի չէ, մեզ ընդհանրապես այս պահին չի հետաքրքրում։ Ընդունենք, թե այս փաստական տվյալը իրականում գոյություն է ունեցել։ Այսինքն Արմեն Աշոտյանը ոչ թե ասել է, գնացեք այս ինչ ասեք, ոչ թե ասել է, գնացեք այն ինչ ասեք, այլ ըստ էության ասել է, գնացեք նորից է պետք։ Գնացեք ին վրա ինչ ուզում եք խոսացեք, ես էլ կգամ կլռեմ, քո լռելը ես հատ կգամ կլռեմ, այստեղ վերջանում է Արմեն Աշոտյանի ցիտումը, եւ հետո էլ մեկնաբանությունն է տալի, ասում է քո լռելը ինչա անել։ Այսինքն բարացի Արմեն Աշոտյանի խոսքը որ ասած է, հստակապես դրան հետևալն է, գնացեք ին վրա ինչ ուզում եք խոսացեք, ես էլ կգնամ կլռեմ։ Պատվաժան դատարան, նախ լռելու իրավունքից օգտվելը, արդյոք մենք կարող ենք համարել Ապորինի միջամտության փորձ, Ապորինի միջամտության դրսևոր։ Սա մի համադրական իրավունք է, եւ եթե անձը որևէ քաղաքացու հայտնում է, որ նա պատրաստվում է օգտվելու լռելու իրավունքից, դա որևէ կերպ Ապորինի միջամտության փորձ համարվել չի կարող, դա համադրական իրավունքից օգտվելը։ Երկրորդ, գնացեք ին վրա ինչ ուզում եք խոսացեք, բայց հակայությունը վերցրեք։ Պատվաժան դատարան, պատկերացրեք, ինչ որ մեկը գալիս է եւ ամբողջ զրույցի բովանդակությունն էլ այն է, որ որոշակի այսպես ակնկալիքների տպավորություն է ստեղծում ավելի դեպս Արմեն Աշոտյանից։ Ինչ որ մեկը ես ինձ վրա եմ օրինակը դրստում, գալիս է ասում է, դե մի բան արա, ինչ անենք, ես էլ պատասխանում եմ, ասում եմ, ինչ անենք, գնացեք ինձ վրա գրեք, ինչ ուզում եք արեք, ես չեմ նեղանա, ես որևէ, դա ինչ է Ապորինի միջամտության փորձը, թե հակառակը որևէ Ապորինի միջամտություն իրականացնելուց հրաժարվելու մասին է կարելու։ Ոչի ասում գնացեք սուտ բան ասեք, ոչի ասում գնացեք, չգիտեմ, չգիտեմ, ոչինչ մի ասեք, ընդհանրապես ասում եք գնացեք ինձ վրա ինչ ուզում եք խոսացեք։ Այսինքն ես որևէ կերպ չեմ նշանակել, սա միակ ողջամիտ մեկնաբանությունն է այս խոսքի, որը զուգորդված, ես էլ կգամ կլռեմ արտահայտության հետ, այն միանշանակ հետևությանն է բերում, որ այս ձևակերպումը չի վկայում Արմեն Աշոտյանի կողմից բարութի ընթացքին Ապորինի միջամտելու առհասարակ որևէ կերպ միջամտելու փորձի մասին։ Այստեղ ընդհակառակը, սա չգիտեմ, եթե 2023 թվականին երևի լավագույն մեղադրյալ մրցանակը լիներ, երևի Աշոտյանին պետք է հասնենք այս ձևակերպման համար, որ մարդ ասում ես ոչինչ չեմ, ես ոչինչ չեմ անելու։ Այս երկու փաստերից բացի պատվաժան դատարան, քրահապատ մենք ասում ենք, ցայնագրություններով հրապարակային է եղել նաև, այս երկու հանգամանքից բացի մենք ուրիշ վերաբերելի բան չենք տեսել, այո Արմեն Աշոտյանի անունը մենք 40 անգամ մենք տեսնում ենք այստեղ, բայց այդ 40 անգամ Արմեն Աշոտյանի անունը տեսնում ենք նախկինում տեղի ունեցած դեպքերի նկարագրության պայմաններում։ Ես նաև արձանագրել, որ խոսքը չի վերաբերում Արմեն Աշոտյանի գաղտնասել, խոսքը վերաբերում է այլ անձանց գաղտնասելուն, որոնք տարբեր բաների մասին խոսելիս, խոսել են նաև այո Արմեն Աշոտյանի մասին։ Բայց մնացած բոլոր դեպքերում նրանք ներկայացնում են Արմեն Աշոտյանի նախին եղած գործողությունները, իրենց դիրքորոշումներ հայտնում Արմեն Աշոտյանի վերաբերյալ, այլ անձանց վերաբերյալ, մոտ 40 տեղ, ուրեմն 43 թե 44 տեղ Արմեն Աշոտյանը վկայակոչվում է։ Այս երկու տեղը, որ վերաբերելի կարող է լինել այն մտահոգությանը, այն մտավախությանը, որը կարող է լինել Ապորինի միջամտության փորձ, բայց երկուսն էլ դրա մասին չեն ասել։ Փաստաբանի մասը մեկնաբանեցին, դա օրինական միջոց է, այս հատվածը ոչ թե նկայում է միջամտելու հետ կապված հարցի մասին, որտեղ իրեն ինչ-որ մեկը եկել դիմել է, այլ նկայում է նրա մասին, որ մարդը հրաժարվում է որևէ միջամտություն իրականացնելուց, գործողությունների ազատություն է տալի իրեն դիմողին։ Հա, պատասխանաբար, արտաքին դիտում եւ ներքին դիտում գաղտնի քնչական գործողություններում առկա պաստական դրանները կամ Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացի Ապորինի միջամտելու առումով վերաբերելի չեն ճշտոր մեծամասնության, կամ տրամաբանորեն չեն հիմնավորում Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացի Ապորինի միջամտելու փաստը, որովհետեւ չեն փաստում Արմեն Աշոտյանի կողմից որևէ ապորինություն կատարումը
կամ կատարման փորձը կամ ծրագիրը։ Ես ավարտեցի իմ գործընկերները մյուս 4 մեր տնդումները կներկայացնեմ։ Ավարտեցի ձեզ։ Ես բերեկով հանդիպման ժամանակ կարծոք դանդի փոր ասատրյանը կրկին զրուցել եմ, ինչեւ Կարեն Հարությունյանին հանդիպել եմ։ Այո, այո։ Արմեն Աշոտյանի խոսքերը ով էր ցիտում Գոր ասատրյան, թե ոչ, Արմեն Աշոտյանի խոսքերը ցիտում են Կարեն Հակոբյանը, այո։ Ուրեմն, այսինքն մի դեպքում նախորդ անգամ ըստ ներկայացրած Գոր ասատրյանը Կարեն Հակոբյանն ասում որ ինչի՞ չես ուզում Արմենի փաստաբանի, երկրորդ դեպքում Կարեն Հակոբյանն է Գոր ասատրյանին ասում որ ներկայացնում Արմեն Աշոտյանի վերագրվող խոսքեր, պատվաժան դատարան, ես հերթական անգամ այս առումով նաև համաձայնվելով մեղադրական կողմից, որովհետև սա ապացուցների հետազոտումի արկե չի և խնդրում եմ այս խոսքերը չընդունել, որ մենք այս բոլոր փաստերը որպես օբյեկտիվ ճշմարտություն ենք ներկայացնում, այդպես չի, ուղղակի այստեղ չի, որ մենք պետք է դակնարկենք։ Մենք դա դիտում ենք որպես մեղադրանքի կողմի ունեցած փաստական տվյալ և փորձում ենք դրան հակադարձել և ներկայացնել որպես փաստական տվյալը։ Այո, գոյություն ունի, այսինքն փաստական տվյալը գոյություն ունի, ոչ թե փաստական տվյալը իրականություն է, բայց այդ փաստական տվյալը, որ գոյություն ունի, այն չի հիմնավորում, ինչը մեղադրանքի կողմը կարծում է, որ հիմնավորում է։ Այս սա է մեր դիրքորոշումը, Արմեն Աշոտյանի վերագրվող խոսքերը։ Այդ հարցերը դուք կարող եք Եվ շարունակեմ, որ շնորհակալություն բաժանտացամ։ Մեր երրորդ կանդրումը այն է, որ քրեական գործի մյուս նյութերում բացակայում են Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու ողջամի պրեսիդի մասին վկայող տվյալներ։ Այս կանդրումը հիմնված է քրեական գործում հարձակված բոլոր անձանց հայտնած փաստական տվյալների վրա։ Մասնավորապես Արմեն Աշոտյանի խաղամիջոցի արդյունքի քննարկման համար առասպել նշանակությունի քրեական գործով վկա Կարեն Հակոբյանի հայտնած տվյալները։ Կարեն Հակոբյանի տիպս իր կողմից հայտած այդ տվյալները 2022 թվականի հուլիսի 19-ի հարցակնության ընթացքում Պարոն Մարգարյան, կներեք մի րոպե, դատարանը դատարանի կանիստերի դառնություն գտնվող դատարության մասնակից չանիսացած որ դե ցանկանում են գնալ, կարող են գնալ, դատարանի ընդդեմություն չի պահանջում։ Պարզապես դուրս գալուց անառու որ չխանգարեք, շարունակեք։ 2021 թվականի հուլիսի 19-ի հարցակնության ընթացքում ի պատասխան քննիչի կողմից երկու անգամ կատարված այն հարցադրմանը, թե Արմեն Աշոտյան ուղղորդել կամ որևէ այլ կերպ գործել է ձեզ Կարեն Հակոբյան ճնշել իրոքին ծուսնուկ տեր տալ, երկու անգամ տվել է հետևյալ պատասխանը՝ երբեք։ Հաջորդ օրը 2021 թվականի հուլիսի 20-ին Կարեն Հակոբյանի լրացուցիչ հարցակնության ընթացքում քննիչը հստակ հարցազրույց է կատարել Կարեն Հակոբյանին, թե արդյոք ձեզ հետ եկած փաստաբանը, իսկ ոչ առաջ, որ այս Հայաստան բաները հրապարակում։ Հաստատանը ցանկացել է իմանալ ձեր ծուսմունքների բովանդակության մասին, ինչին ի պատասխան Կարեն Հակոբյանը պատրաստակ պատասխանել, որ նման ենթադրություն չի ցանկանում կատարել։ Վերաստատում ենք Կարեն Հակոբյանի ծուսմունքի հետազոտման կամ դրա թույլատրության հարցը սուրբ փուլում մենք չենք բարձրացնում, այլ մեր կողմից մերժվում են Կարեն Հակոբյանի հայտած այն հաստական դրույթները, որոնք առանցքային նշանակություն ունեն Արմեն Աշոտյանի նկատմամբ կիրառման ենթակա տափամիջոցի արդյունքնական համար։ Համապատասխանաբար քրեական գործի մյուս նյութերում բացակայում են Արմեն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու ողջամի ռիսկի մասին վկայող տվյալներ։ Մեր չորրորդ կնդումն այն է, որ Արմեն Աշոտյանի նախկին պաշտպանող պայմանված հեղինակություն չի կարող համարվել ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու ապօրինի ռիսկի գործով։ Պաշտպանող վարձելու փաստը որպես վարորդի միջամտելու ռիսկի գործով ճանաչելը լայն տարածում ունի իր նախադեպային իրավունքը։ Օրինակ կարելի է մեջբերել ամերով ընդդեմ Ռուսաստանի, Խաչատուրքին ընդդեմ Ռուսաստանի արտահայտված գործերով իրավական դիպորոշումները։ Հայաստանի նկատմամբ գործերի նույն մոտեցումն է դրսևորել Ղազարյանի վերաբերյալ մի 11/03/2014 թվականի թիվ 68-571 կոտրակ 11 որոշման։ Վճռապետ դատարանի նախադեպային իրավունքում ևս պաշտպանող վարձելու փաստը ճանաչվել է որպես վարորդի միջամտելու ռիսկի գործով։ Այս առումով պատկանշականը Համբարձումյանի վերաբերյալ վճռապետ դատարանի 07/11/2015 թվականի ԵԴ 07-00-06-18 գործով որոշումն է, թե ազգային և թե միջազգային իրավական պրակտիկան պաշտոց վարձելու փաստը ճանաչվել որպես վարորդի միջամտելու ռիսկի գործով հետևյալ 4 իրավիճակներով։ Առաջին, երբ վարորդի ընթացքում ազգի շարունակում է պաշտպանաբանել, այդ պատճառով մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վճռապետ դատարանը ընդունելի են համարում անձի ազատության իրավունքի սահմանափակման հարցը լուծելիս դեռ ունեցած ազգության հանգամանքի գնահատումը։ Քանի որ ազգը շարունակում է ղեկավարել կողմից, որտեղ շարունակում են աշխատել գործով ներդրման ենթակա հնարավոր վկաներ։
Օրինակ ես վճռաբեք դատարանի 7000016 գործիք հաստերի խոսքը վերաբերել բարոքի ընթացքում գործող պաշտոնատար անձին։ Այդ պաշտոնը հաշվարկել է զավեստել նաև քրեական բարոքի ընթացքում, օգնելով նաև նրանից փոխող իշխանությունից։ Դրան որոշվում է 16-րդը։ Նույն ամբերով նաև Ռուսաստանի գործը։ Երրորդ երբ անձի կարգավորման դեպքում կարող են վերադառնալ իրենց պաշտոնի և վերաբերել իրենց ազդեցությունը։ Երրորդ, երբ անձինք իրենց պաշտոնի բերում հաստատի ունեն այնպիսի կապեր պետական մարմիններում, որ հնարավոր է այդ կապերն օգտագործել վկաների վրա ազդեցություն գործելու համար։ Օրինակ, ըստ Միհայել Խանզադյանի վերաբերյալ 2014 թվականի որոշմամբ, խոսքը վերաբերել է ոստիկանության քննիչի, որը մեղադրանքի առաջադեմ պաշտոնավարման ընթացքում և բնականաբար նշանակել է կապեր պահպանել ոստիկանություն։ Եվ այդ փաստը Միհայել հստակ չեշտադրել իր որոշման 37 կետում։ Չորրորդ, երբ անձինք կազմակերպված հարցերով խմբի անդամներ Մեր գործում խոսքը վերաբերում է շուրջ 5 տարի առաջ պաշտոնավոր դադարեցրած քաղաքական պաշտոն և դրանից փոխվող այլ պաշտոն, հոգավորության խորհրդի նախագահի պաշտոնը զբաղեցրած անձի մասին։ Այսինքն նշված չորս կետերից և ոչ մեկը կիրառելիչի Արմեն Արսյանի նկատմամբ, որով հետև աշխատանքը վաղուց արդեն տվյալ պաշտոնները չի զբաղեցնում, մեր բարոքով արդարացման դեպքում նա չի կարող վերադառնալ իր նախկին պաշտոններին, ժամանակային և քաղաքական գործոններով պայմանված Արմեն Արսյանը չունի կապեր համապատասխան պաշտոնատար անձանց հետ, օրինակ քաղաքական կամ բուհական պաշտոններ զբաղեցնող անձանց հետ, որը նորոգվում է նրան ազդեցություն գործելու վկաների կամ մյուս մեղադրյալների վրա, և վերջինը չորրորդ, Արմեն Աշոտյանը կազմակերպած ցանցով խմբի անդամ չի հանդիսանում։ Այդ կերպ ասած, կիրառվի նախատեպային իրավունքի ներքո պաշտոնից փոխող ազդեցությունը ազդեցությունից զրկելը կամ ազդեցությունը երկարաձիճել դիմավորող գործոնի համակայն այն դեպքում, երբ առկա է կամ շարունակվում պաշտոնավորում կամ գործի արդյունքում պաշտոնի վերարկանման հեռանկար կամ կապեր ազդեցիկ ոլորտում կամ կայուն ազդեցող խմբի անդամացություն։ Արմեն Աշոտյանի պարագայում նշված ռիսկի գործոնից ոչ մեկ առկա չէ։ Համապատասխանաբար պատվաշարժական Արմեն Աշոտյանի հեղինակությունը չի կարող համարվել ապոստան գործընթացին ապօրինի միջամտելու առնող ռիսկի գործոն, որովհետև խնդրու առարկա նախատեպային իրավունքի դիրքորոշները փաստական առմամբ էապես տարբերվում են մեր գործից։ Շնորհակալություն։ Պատվաշարժական ես մեկ երկու այլ գործոնների մասին խոսեմ, տրանքային ժամանակի գործոնը և այլընտրանքային խափան միջոցների կիրառման կամ այլընտրանքային խափան միջոցները համակցված կիրառելու գործոնները։ Ժամանակի գործոնը պատվաշարժան դատարան ակնհայտ է, որ ամրացրել է պարոն Աշոտյանի ազատության գլխավարկածի կշիռը և ավերացրել է այն հաղթարարում միտված հակակշիռ գործոնները ներկայացնող պահանջները։ Վաստավորապես պատվաշարժան դատարան քրեական դատավորության նոր օրենսդիրքի հայեցակարգային լուծումների, նորարական մոտեցումների և հիմնական ինստիտուտների գործնական ուղեցություն նշվում է, որ անձի ազատության և հանրական անվտանգության սկզբունքը հիմնված է ազատության գլխավարկածի վրա, որն առկայանում է հետևյալ երկու հիմնական պահանջների կենսագործմամբ. անձը չի կարող ազատությունից զրկվել, եթե առանց դրա հնարավոր է ապահովել նրա օրինական վարքագիծը, և երկրորդ, ազատությունից ապօրինի կամ անհիմը զրկված կամ ազատության մեջ ապօրինի կամ անհիմը պահվող յուրաքանչյուրը պետք է անհապաղ ազատ արձակ։ Անձի ազատության սահմանադրական իրավունքի սահմանափակման իրավունքչապության միջազգային և ազգային չափորոշիչները ներառում են նաև ժամանակի գործոնի աշխարհումը։ Այդ մասին է վկայում, օրինակ, Ֆլուխտենբերգիայի գործող Միեր բջիղը, որը սահմանում է, որ վկաների վրա ներազդելու ռիսկը սովորաբար ժամանակի ընթացքում նվազում է։ Եվ այդ ոսկե կանոնը գրված է ինչպես նաև վճռաբեք դատարանի մի շարք նախադեպային իրավունքով արտահայտած դիրքորոշումներով, որ ինչքան քննությունը շարունակվում, ինչքան ժամանակը տևում, այդքան որևէ ապօրինի միջամտություն կամ վկաների վրա, այս դեպքում վկաների վրա կամ մեղադրյալների վրա, այլ մեղադրյալների վրա ներազդելու ռիսկը նվազում է։ Հատկանշական է, որ Արմեն Աշոտյանը անազատության մեջ է պահում արդեն շուրջ 7 ամիս, որի շուրջ 3 ամիսը դատական վարույթի ընթացքում։ Այս պայմաններում պարոն Աշոտյանի շարունակական կալանքի իրավաչապությունը յուրաքանչյուր հաջորդ անգամ պետք է ենթադրի ավելի ծանրակշիռ հիմնավորումների արկայություն։ Մինչդեռ մենք ունենք հակառակ իրավիճակ այս ընթացքում, հատկապես վերաքննիչ հակապահովության դատարանի արդեն իր մեջ բերված որոշումների արդյունքում, որով էապես նվազել է պարոն Աշոտյանի վերագրվող հանցագործությունների ծանրության աշխարհը։ Համապատասխանաբար ժամանակի գործոնի հաշվառմամբ
Armen Աշոտյանի ազատության կառխավարկածն այլևս չի կարող համարվել հաղթահարված, որովհետև հակակշիռ գործոններն այլևս բավարար չեն այն հաղթահարելու համար։ Պատմության դատան, հաջորդ պնդումը վերաբերում է այլընտրանքային խափան միջոցներին և դրանց ուսումնասիրության և այդ ինստիտուտների կիրառման չափանիշների ուսումնասիրությունից ակնհայտ է դառնում, որ ամբողջությամբ եթե որևէ մեկի մոտ կա չնչին նշույլ, որ կարող է պարոն Աշոտյանը ինչ-որ հակաօրինական վարքագիծ դրսևորի այս վարույթի ընթացքում, ապա այն այլընտրանքային խափան միջոցներն ամբողջությամբ իզորում են այդ ենթադրյալ ռիսկերը զսպելու, չեզոքացնելու համար։ Մասնավորապես, պատմության դատարան, մեր կողմից դատարանին առաջարկող այլընտրանքային խափանման միջոցները, տնային կալանքը, առնվազն 40 միլիոն դրամ գրավը և հեղինակավոր անձանց երաշխավորությունը լիովին ունակ են չեզոքացնելու պարոն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու մասին բարոյթ իրականացնող մարմնից հանկարծած մտավախություն։ Համաձայն քրեական Հայաստանի ամբողջական քրեական դատարանության օրենսգրքի 18-րդ հոդվածի 2-րդ մասի բարոյթ իրականացնող մարմնին անձամբ անձի նկատմամբ հարկադրանքի միջոց ընտրելիս առաջնորդվում է նվազագույն սկզբունքով։ Արգելվում է անձի նկատմամբ ընտրել այնպիսի խիստ հարկադրանքի միջոց, քան այն, որով քրեական բարոյթի ընթացքում հնարավոր կլինի ապահովել անձի օրինական վարկագիծը։ Քրեական դատարանության օրենսգրքի 118-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն կալանքը կարող է կիրառվել այն դեպքում, երբ այլընտրանքային խափան միջոցների կիրառումն անբավարար է սույն օրենսգրքի պահանջների կատարումն ապահովելու համար։ Հետևաբար կալանքը չի կարող կիրառվել այն դեպքում, երբ այլընտրանքային խափան միջոցի կիրառումը բավարար է այդ պահանջների կատարումն ապահովելու համար։ Ինչով ենք հիմնավորում, որ մեր առաջարկած այլընտրանքային խափանման միջոցներն իզորուչ են չեզոքացնելու պարոն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու մասին ցանկացած մտավախություն։ Նախ մենք առաջարկում ենք պարոն Աշոտյանի կողմից շարունակական տնային կալանքի պայմաններով։ Ընդ որում, մենք չենք առարկում, որ պարոն Աշոտյանի վրա դրվեն տնային կալանքի խափանման միջոցի վերաբերյալ լրացուցիչ սահմանափակումներ։ Այսպես, համաձայն քրեական դատարանության օրենսգրքի 123-րդ հոդվածի 2-րդ մասի, դատարանի որոշումը մեղադրյալին կարող է արգելվել նաև ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություններ, օգտվել հաղորդակցության այլ ձևերից, շփում ունենալ որոշակի անձանց հետ կամ իր բնակության վայրում հյուրընկալել այլ անձանց։ Այս լրացուցիչ սահմանափակումների պայմաններում տնային կալանքը սահմանափակումների ծավալային բնութագրիչով գրեթե ամբողջությամբ նույնականում է դասական կալանքին և ամենևին պատահական չէ, որ ունես դիրը սահմանել է մասնավորապես քրեական դատարության 123-րդ հոդվածի 6-րդ մասով, որ տնային կալանքի 1 օրը հավասար է կալանքի 1 օրվա։ Ընդ որում, համապատասխանաբար եթե օրենսդրական ակտով Կառավարության Հայաստանյան Կառավարության 30/03/2023 թվականի թիվ 452-ին որոշվում, մանրամասն սահմանվել է տնային կալանք խափան միջոցի ապահովման տեխնիկական ընթացակարգային մեխանիզմը։ Այն մասնավորապես ամրագրում է, որ անձի ոտքին կամ ձեռքին ամրացվում է էլեկտրոնային հսկողության սարքավորում, ֆիքսված վերահսկման սարքակազմը տեղադրվում է բնակության վայրում, որը հնարավորություն է տալիս ստուգելու անձի վերահսկող տարածքի սահմաններում գտնվելը, իսկ վերահսկման սարքակազմի ազդանշաններին օնլայն հետևում է պրոբացիայի ծառայության համապատասխան ստորաբաժանման աշխատում։ Եթե սահմանափակումների ծավալային բնութագրիչով տնային կալանքը գրեթե ամբողջությամբ նույնանում է դասական կալանքին, ապա սահմանափակումների երաշխիքային բնութագրիչով տնային կալանքը նույնիսկ կարող է գերազանցել դասական կալանքին։ Ինչու՞, որովհետև մենք առաջարկում ենք տնային կալանքին համակցել 40 միլիոն դրամ չափով գրավ, ընդ որում այս չափը պատվաճում դատարան հետ, երեցակայում հիմախում խոսում բանադարնամ դրա համարժեքությանը պարոնաշությանի ուիքենդրության հետ, բայց դա մենք ասում ենք ուղենիշային ինչ-որ ցուցիչ, բայց եթե դատարանը գտնի, որ առավել է պետք սահմանել, ապա նաև մենք դեմ չենք լինի դրա։ Դրա չափի մասով ելել ենք ՀՀ օրենսդրությամբ և մեր նախադեպային իրավունքով սահմանված չափանիշներից։ Դրանք են մեղադրյալի գույքային դրություն, ինչպես նաև մեր նախադեպային իրավունքի ներքո վերագրվող վնասի չափ։ Եթե հիմք ընդունենք միայն պարոն Աշոտյանի գույքային դրությունը, ապա մենք առաջարկենք առավելագույնը 10 միլիոն դրամ չափով գրավ։ Սակայն հաշվի առնելով այլ գործոններ, այդ թվում պարոն Աշոտյանին առաջադրված և մեր կողմից չընդունվող մեղադրանքի ծանրությունը, ձևավորել ենք գրավի չափի մեր առաջարկը։
Այն ինքնին իզոր է բարատել վարորդի խոչի դոտելու մասին ցանկացած մտավախություն, որովհետև քրեական դատավարության օրենսգրքի 145-7-5-րդ մասը սահմանել է, որ եթե մեղադրյալը խոչի դոտել է վարորդին, ապա հստող դատախազը կայացնում է դրա պետության եկամուտ դասելու մասին որոշում։ Այդ խոշոր պարոն Աշոտյանի գույքային դրության ակնհայտ առնվաճած զուգարը կորցնելու ռիսկը օբյեկտիվորեն ունի պատճառ բարգագից, այսինքն վարորդին չխոչի դոտելն ապահովող երաշխիքային արժեք։ Այս երկու ֆորմալ առումով խիստ սահմանափակումների ընդհանուր խափան միջոցներին մենք առաջարկում ենք համակցել առավելապես բարոյական արժեք ունեցող երրորդ՝ մի շարք առանց գործիչների երաշխավորություն։ Նախորդների կողմից երաշխավորությունը առաջին հերթին պայմանավորվում է երաշխավորների հեղինակությամբ։ Դատարանի արձև երաշխավոր հանդիսանալու պատրաստակամության մասին հայտնած բոլոր անձինք լայնորեն ճանաչված են հասարակությանը, ակտիվորեն ներգրավված են առանց գործընթացներում և գտնվում են առանց ուշադրության կետում։ Այս գործոնները նրանց ավելի պատասխանատու դարձնում հասարակության առաջ եւ ինքնի վկայում է այն մասին, որ նրանք կարևորելով իրենց հանրային հեղինակությունը շահագրգռված են ակտիվորեն նպաստելու պարոնաշրջանի կողմից իրեն պարտականությունները պատճաշ կատարելու։ Երաշխավորների վստահելության տեսությունից կարող ենք նաեւ այն փաստել, որ նրանք նախկինում երբեք իրավախախտումներ չեն կատարել կամ իրավական խնդիրներ չեն ունեցել։ Համապատասխանաբար մեր կողմից դատարանին առաջարկող այլընտրանքային խափան միջոցները տնային կալանքը 40 միլիոն դրամ գրավը և հեղինակավոր անձանց երաշխավորությունը լիովին ունակին չեզոքացնելու պարոն Աշոտյանի կողմից ապացուցման գործընթացին ապօրինի միջամտելու մասին բարոյական իրականացնող մարմնի ցանկացած մտավախություն, որովհետև ձևավորում են այնպիսի միջամտություն բարձրող համարժեք խոչընդոտներ, թե իրավական, թե և թե բարոյական դիրքներ պատրաստում։ Շնորհակալություն, եթե հարցեր ունեք։ Պատասխանը կողմը գրավոր դիտորոշումներն ունի։